Տղաները սևակած գրպանում ունեն պահած, արգելվածը քաշումա դրա համար վճարած, ռազմախը փողի ամեն ինչ փոխումա, ով է թպրտումա հանդիպումա մեկին, շքամուտ քմուտ արագ հիշացնումա, որ պետք չէր գտնել իրան անտեղի, մխրճած մտքերս քեզ բացատրումա, հաստատ տեսել ես նման տղեկի, դու գիտես ինչա կատարվում քաղաքում, մութա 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 մութա, ինչ լինումա մեկը մնում աթաքում, մութա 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 մութա, դու գիտես ինչա կատարվում քաղաքում, մութա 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 մութա, ինչ լինումա մեկը մնում աթաքում, մութա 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 մութա, այն ինչ կարա լինի քաղցր էղի հերու, որտև չես լինի պատկերացրած դերում որտեղ, ընտանիք ուսերա, բայց մեկը տեսելա, ասա ինչ ես անում հետ մութ տեղերում, դու չես տարբերում թե ոնց հատանում քեզ մութ փողոցները, միշտ է դաժանեն անդառնալի, որ չես գտնի տունդ, տունդ էլ քեզ, դու գիտես ինչա կատարվում քաղաքում, ինչ լինումա մեկը մնումա թաքում, դու գիտես ինչա կատարվում քաղաքում, մութա մութա, ինչ լինումա մեկը մնումա թաքում, մութա մութա.